Ժողովրդյան այս հանդիպումը եւ երևի հաջորդն էլ հետը, եթե չհերիք է հիմիկվա համար իմ ժամանակը, նվիրում եմ ձեզնից ստացված հարցերին կամ ձեր մեկնություններին կամ տարատեսակ խնդրանքներին։ Դե գնանք առաջ, թերև Աստված տեսնենք։ Նարեկ Բաղդասարյան, բարև հարգելի պարոն Բարոյան, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել նրա համար, որ փորձում եք նման ժառանգություն թողնել մեզ հայերիս։ Իհարկե չեմ կարծում, որ հնարավոր լինի ձեր բոլոր գիտելիքները փոխանցել, ուղղակի այդքան ժամանակ եւ հնարավորություն չի լինի։ Նարեկ ջան, ջահել ես, Ուրեմն նա, ով քեզ սիրում է, կթողնի իր բոլոր գործերը եւ կանի քո գործը։ Իսկ ով որ չի սիրում, հազար պատճառ կբռնի, թե ինչի քո գործը չի արել, սուտ է ասում, թող թողներ իր գործը, թող աներ քոնը։ Դու եթե քեզ պետք է, այդ կարգի, որ գիտես ինչ շատ էի ուզում, բան չեղավ, չստացվեց, հավատա, բայց իմացի, որ քեզ խաբում են։ Կապ չունի, ով է ինչը։ Շարունակ։ Բայց ամեն դեպքում անչափ շնորհակալ եմ իմ ու իմ հասակակիցների անունից եւ մի հարց ունեմ, ու շատ շնորհակալ կլինեմ, եթե ողջեն պատասխանեք։ Փորձում եմ գտնել Նարեկ անունի սկզբնաղբյուրը։ Իմացել եմ միայն Նարեկ գյուղը, որտեղից եւ եղել է Նարեկացին, բայց ինչու է գյուղի անունը եղել Նարեկ։ Արա Նարեկ ջան, Անունը Նարեկ դնողին քիչ ես հարցնում ինչի ա դրել։ Միգուցե մի բան գիտի։ Ես էլ չգիտեմ, ազնվորեն ասեմ, պիտի ենթադրություն անեմ, որը ոչ մի վստահություն չունեմ, որ ճիշտ է, բայց Վիշնուի անուններից մեկը կամ նրա դրսևորումներից մեկը այսպիսին է Նարայանա։ Նարայանան Աստվածների եւ բամբերն է, բայց վիշնուական, то есть հինդուական համակարգում հիմա որ խոսեմ կասես ինչ կապ ունի այն հինդուականությունից, բայց խնդիրն է, որ Միտաննի կոչվող պետությունը ջրհեղեղից հետո Հայաստանից մի փոքր հայկական լեռնաշխարհից դեպի հարավ եւ արևելք, եթե դեպքով դեպի հայկական լեռնաշխարհը նայենք հարավից դեպի հարավ եւ արևելք Միտաննի պետությունը եղել է հնդիկների պետություն։ Ես ճիշտն ասած հիմա այսօր ասում եմ ելնելով այն փաստից եմ ասում, որ նայել եմ որմնանկարներ այդ պետության մայրաքաղաքի պալատների վրա եւ այնտեղ հնդիկներ եւ հնդկուհիներ են եւ չալման հնդկական է եւ կանանց հագուստը սարի հագուստն է, ինչ որ հիմիկվա հնդիկներն են հագնում։ Թե ինչի ոչ մեկը այդ պետությունը չի համարում հնդկական, ես չգիտեմ հնագետներից, բայց մի ուրիշ ներբություն ուշադրություն նկարամ հրավիրեմ, որ այսինքն ես ասում եմ, որ Նարեկ անունը միգուցե Նարայանա անունվան հետ կապ ունի, ասենք եկ Նարայանա, ես մի ուրիշ իրանց աղոթքի վրա էլ մի փոքր բան կասեմ քիչ հետո մոռացա ինչ էի ասում։ Հա, ինչի համար է այդ պետության մեջ ապրող ժողովուրդները, քանի որ հաստատ միայն հնդիկները չեն եղել, կոչվում Միտաննի։ Միտաննի չի կոչվում։ Ուղղակի այդ մարդիկ, որոնք տարբեր ազգերի են պատկանել, իրանց պետության անունը դրել են Միտուն ենք, որ միասին ապրեն, որտեղ Միտան մեջ գտնվողներն իրար հետ չեն կռվի, չեն վիճաբանի։ Աղմուկ աղաղակ չեն սարքի, որտեղ դա ծիծաղելի է եւ շատ ապակողմնորոշվիչ ամեն ինչում։ Դրա համար այդ պետությունը եղել է Միտուն։ Հիմա երբ որ ջրհեղեղը վերջացավ, ջրերը հետ քաշվեցին, ցամաքեց, հնդիկները գնացին իրանց երկիրը, մնացածներն էլ գնացին իրանց երկրները, մնաց այդ պետությունից մենակ անունը։ Հիմա եթե այդպես է, հայերը չէին կարող իրանց հետ հարաբերություններ չունենալ, միգուցե Նարեկ անունը այս Նարայանայի անունից է գալիս։ Որովհետև ոնց ասեմ, բաներ կա, որ նախ որ սանսկրիտ լեզուն հայոց լեզվից ծագած լեզու է, դա միանշանակ է, հետազոտությունն արել են ֆրանսիացիները 77-79 թվերին անցյալ դարի,
Եվ եզրակացությունը եղել այս իհարկե որ ցակելա այդ բառը գրված չէր այն տեքստում, որը ես կարտացել եմ, որ սանսկրիտ լեզվում հայոց լեզվի բառարմատների թիվը կազմում է 80%, իսկ հայոց լեզվում սանսկրիտ լեզվի բառարմատների թիվը կազմում է 20%։ Հետազոտությունը ես չեմ արել։ Համատվել էին իրար հետ 100,000 բառարմատներ, բառեր ու բառարմատներ, սանսկրիտ լեզվի եւ հայոց լեզվի։ Հասկանում եք, կարող էին չէ գրել, որ դա նշանակում է, որ սանսկրիտ լեզուն առաջացել է հայոց լեզվից։ Դե չեն գրում, դե ինչ անեմ, դե չանդամ իրանց գլխին գրեն։ Հիմա այդ ասելուց հետո как его Կրիշնայականների ամենատարածված աղոթքը, որ դուք լսեք, սենց է հնչում, Հարե Կրիշնա, Հարե Ռամա, Ռամա Ռամա, Հարե, Կրիշնա, Հարե, բայց միգուցե այդ հտարը հանենք դնենք մի կողմ, որը ես չգիտեմ ով եւ ինչի համար է խցկել այնտեղ։ Հայոց լեզվով հիանալի հնչում է Արի Կրիշնա։ Իսկ ինչի Հարի։ Հասկանում եք, ախր հայելն էլ ամեն մարդու խելքի բան չի էլի։ Հայը ազգ չի, հայը ժողովուրդ չի, հայը գիտակցության մակարդակ է, ես ոնց հասկանում եմ, այս երկրագնդի վրա հնարավոր գիտակցության հնարավոր ամենաբարձր մակարդակը, երբ որ դու համագործակցում ես եւ շան հետ, եւ կատվի հետ, եւ օծի հետ, եւ չես սպանում, համագործակցում ես։ Մի խոսքով, ես չգիտեմ, Նարեկ ջան, ինչ ստացվեց, բայց ինչ որ գիտեի ասեցի։ Սուսաննա Սատրյան, բարին ընդ ձեզ, հարգելի բարոյան, ինչպես կարելի ազատվել փակ տարածքի վախից, նախապես շնորհակալություն։ Հրամերնեմ քեզ, դե դուրս կարի այդ փակ տարածքից, ինչ ես մտնում ընդ։ Իսկ եթե այնպիսին է, որ դուրս գալ չես կարող, հեռանալ չես կարող, ապա այդ տարածքում, ախր այս Սուսան ջան, ոչ մի կոնկրետ բան չես գրել, որ կարողանամ կոնկրետ պատասխանել։ Հիմա ընդհանուր առմամբ, մոմ վառի տեղ, նախքան տեղ մտնելը, կամ մտի մոմ վառի, բավական է մի 5 րոպեն, 3 րոպե, 5 րոպե, հետո շատ ու քչի խնդիր չի, մոմի հաստ ու բարակը հաշիվ չի, որից հետո որ մտնես, եթե դրանք էությունների կողմից պատճառվող վախ են, ապա դու այդ վախը չես ունենա։ Որտեւ գրածդ այդքան ընդհանուր է, ես ճար չունեմ, ես պետք է խոսեի նույնքան ընդհանուր, որտեւ կոնկրետ չգիտեմ, թե քեզ ինչն է այդպես անում։ Փառանձեմ Թակուհի, գնոստիցիզմի մասին կխոսեք։ Ադե ախր Դե անուն ազգանուն գրել աղջի, եթե աղջի ես։ Կխոսեմ մեռնեմ քեզ, հենց որ դառնամ Արշակ երկրորդ թագավոր։ Դավիթ Կարապետի։ Դավիթ Կարապետի 207 էս չհիրեմ էլի, որ մի հանդիպումից է, թռչունները հետաքրքրությամբ ներս են նայում լուսամուտից և գուցե նրանց համար պատուհանից այս կողմ գտնվող աշխարհը դուրսն է։ Դավիթ Կարապետի չգիտեմ դուրսն է թե ինչն է, բայց պետք է ասեմ հետևյալը։ Արդեն ագին ժամանակ, երբ որ ձունա դնում ես բաների վրա, այդ արդեն ուտելու բան չի լինում։ Այն կողից շենքը սենց զեհ ունի, պատի կողմով գնում է հաց էի բանանում, այդ շրում, տանում էի, փռում էի, որ ծտերը գան ուտեն։ Ու նեց չի, որ տեսեք ես ով եմ, մտքովս անցավ արեցի, այդ մի անգամ արեցի, հետո դե 2 օր հետո
ծտերը գալիս են շարվում են էս, դե ծառը կտրել են, ծառ կար։ Դե երկու հատ ծիտ գալիս են, դե որ դու տեսել ես, են դղկացնում են, նայում եմ ինչ եք ուզում արա։ Հասկանում եք են պուճուր աչկերով այդ 4 հատ աչք սենց են անում, որ նայեն, սենց են անում, սենց են կտ։ Հայազնությամբ, երբ որ հասկացա, որ ինձ ասում են դեբիլ, չես տենում, սոված մեռնում ենք։ Բեր էդ արեցիր պրծար։ Արել եմ։ Դրանից հետո օրը մի անգամ, երկու օրը մի անգամ նայած ոնց եմ կարողացել, բերել եմ այս շրջակայքի բոլոր ծտերը, այն պուճուր ծտերը իրար ձեն տալով գալիս էին, ըստ որ ուշադրություն եմ դարձրել։ Երկուսը նստում էին ընդեղ պահակ, երկուսը ստե պատուհանի, բայց երեսները էկո, որ գնացող եկողին տեսնեն, դե հասկանալի է մարդուց այդքան բան չէին անում, բայց կատուները այդ վաղտ շատ էին, որ զգուշացնեն, որ թշնամի ա գալիս։ Հիմա այդ ծտերն են, էլ դրա կարիքը չունեն, բայց երևի բարեկամությունը չեն մոռանում էլի։ Ժամանակ առ ժամանակ գալիս են, դղկացնում, որ չմտածես մոռացել ենք քո արած լավությունը, տեսեք էլ ենք, ասենք ապրես։ Ենթադրում եմ, որ այդ պետք է լինի, ինչ ասեմ։ ՎՆ ավտո։ Դուք խոսեցիք ոսկե կանոնի մասին։ Այն ինչ որ ուզում ենք, որ մարդիկ անեն մեզ համար, մենք պետք է անենք մարդկանց համար։ Ես խնդրում եմ օրինակներ բերեք, որպեսզի ավելի ճիշտ հասկանամ, թե ինչի մասին է խոսքը, շնորհակալություն։ Այս որ գրես անուն ազգանուն հայրանունը իմանամով ես, քո արդին կպատասխանեմ, բայց երբ որ գրելու կլնես, կնշես, որ միշտեղ դու գրել ես ՎՆՎ ավտո, եւ ես ուղղակի քեզ առաջարկել եմ անուն ազգանուն հայրանուն գրել, որ իմանամ, որ դու ես եւ ասենք պատասխանեմ քո տված հարցին։ Ահա ՎՆՎ ավտո, բարև ձեզ, իսկ դուք ինչպես եք վերաբերվում այս իրականությանը, որ հայոց լեզվում գրվում է մարդ, բայց կարդացվում է մարդ, կամ ասենք գրվում է բերդ, բայց կարդացվում է բերդ։ Ես վերաբերվում եմ շատ ուրախ, շատ երջանիկ։ Այ եթե լներ անգլերեն կամ գերմաներեն լեզու, երբ որ գրում ես 4 տար, բայց կարդում ես մի հնչյուն, այ այն վաղտ մի խոսքով։ ՎՆՎ, ախր հայոց բարբարները հնչյունական համակարգում, չեմ բարբարներ հետազոտի գլուխ կհանես ինչն ինչոց է։ Դավիթ, հա, ռուսերեն ա գրում Դավիթը, պարոն Բարոյան, կասեք երազների և ասոզնանիե սնավիդենիա մասին, որ մարդը ստանում է իրեն հուզող պատասխանները երազի միջոցով, նախապես շնորհակալ եմ։ Հա։ Մի խոսքով, ախր դու ինձանից ինչ ես ուզում, Դավիթ ջան։ Որ ես ինչ տեղեկություններ ունեմ այդ մասին, ունեմ մի քանի տեղեկություններ, ամենից առավել բանը, այն որ, ասենք, Մենդելեևը պարբերական աղյուսակի, այն որ ինքը գրել է, ստացել է երազում, և վերակացել ու շարադրել է, մենակ պիտի ասեմ, որ Մենդելեևի պարբերական աղյուսակի օրիգինալը խաթարված է, որտև ամեն առաջին տողում գրված է եղել եթեր,
երկրորդ տողում նոր գրված ա եղել ջրածին եւ վերջում հելիում, հետո մնացած ամբողջ պարբերական աղյուսակը։ Բայց այդպիսի հելիում դուք կարող եք տեսնել միայն, եթե մտնեք Մենդելեևի ինչա տուն թանգարանը եւ որտեղ օրիգինալը պահպանվում է, տեսնեք այդ։ Եվ երկրորդը, որ Մեսրոպ Մաշտոցը գնաց Դանիել եպիսկոպոս, ինչ որ ասորացում գտավ ընդեղես, այդ բոլորը բստրոց է։ Չկա այդպես բան։ Հայոց լեզվի տառերը Մեսրոպ Մաշտոցին նստացրել են, լեզվի տառերը դիմաց պատին գրել են, ինքը նստել է, արտագրել է, հետը բերել է տուն։ Ես ասեմ իդեպ, որ շումերական վավերագրերը այդ կարգի բազմաթիվ տեղեկություններ ունեն, երբ որ այս ինչ թագավորին ոչ միայն տաճար կառուցելու հրահանգն են տալիս, այլև տաճարի մանրակերտը վերցնում դնում են իր գիրքը առավոտ վերակենում տենում, մանրակերտը դրած է։ Մի խոսքով Արտյուշ Արամյան, պարոն Բարոյան, խնդրում եմ ասեք, դիեզերքում ապրող քաղաքակրթությունների թիվն անսահման է, թե ունի սահման։ Նախապես շատ շնորհակալ եմ։ Արա, ինչի դա պետք։ Անսահման են, որևէ բան դա քեզ տվեց։ Չէ, ունեն սահման։ Մի ուրիշ բան դա քեզ տվեց։ Ախր մի քիչ քո կյանքի, քո խնդրի, քո Այս ձգողության օրենքը լույսատես է, հեսա վաճառելու եմ, ոչ մեկիդ անվճար չեմ տալու։ Ինչի մար եմ վաճառելու։ Վաճառելու եմ, որպեսզի հավաքված փողով կարողանամ տպագրեմ հինդուականություն գիրքը, որը գրել վերջացրել եմ 2013 թվին ու մինչև հիմա որփի նման են վերևը գծած դրած է։ Է լավ։ Հենց որ եկեք, առեք, փողը տվեք, առեք եւ այն գիրքն էլ հետը սկսենք տպել։ Արտյուշ Արամյան ջան։ Ես ինչ ես Տարա ջան։ Անդրանիկ Սահակյանը, ժողովուրդ։ Ուրեմն այսքանը չեմ կարա կարդամ։ Անդրանիկ Սահակյան ջան, բայց մի քանի սկզբի։ Բարև ձեզ հարգելի Բարոյան, ես ուզում եմ իմանալ, որն է հայ գենի այն սխալ քայլը, որ չկարողացավ պաշտպանել իր բոլոր մասնիկները։ Եթե պատմության անցած գնացած էջերը վերանայենք, մինչև մեր օրերը կտեսնենք, որ համաշխարհային մարդկությանը տվել ենք այնպիսի գենոֆոնդ, որից կազմավորվել են նոր ցեղեր եւ ցեղային միություններ, ազգեր, դավանանք։ Սխալ չկա։ Կա մեր կողմից որոշակի պրոցեսների ոչ ճիշտ հասկացվածություն ընդամենը։ Լավ, դրանց որ ասում ես։ Հարց առաջ։ Երբ նայում ենք օրինակ Մեհերի դուռ ագրավուքար, Մեհերի դուռն ու ագրավուքարը նույն բանն են։ Վանաբերդի մոտ։ Վանաբերդի մոտ չի, Վանաբերդի ստորոտին է բառացիորեն։ Արամու մուրու, ես առաջի անգամ եմ ես անունը, ստեղ կարդում ես չեմ հանդիպել, Պերու տիտիկակա լճի մոտ ես չեմ հանդիպել, թե սա ինչ այս Արամու մուրուն, Նարո մուրու Քենիա, հա, այսինքն ընդեղա Նարո մուրույա, Արամու մուրույա, հա, հասկացանք, և մի բան է միտքը տանջում, ինչ բարձյալ
երևի բարձրյալ դռան պաշտամունք է, ով է կերտել այս ամենը բոլորը իրար նման, կարծես նույն ժայռը լինի, նույն քանդակագործը և նույն երկինքը։ Իսկ ինչ ես կասկածում, Անդրանիկ Սահակյան ջան, որ նույնն է, սենց ասեմ, ինչ ես կասկածում։ Այդ նույն Մեզոամերիկայում 5-ից 15 տոննա կշռող նեգրական դիմաքանդակները քո կարծիքով ես Նարոմուրու և Արամումուրուի հետ բացարձակ ոչ մի կապ չունի, ես քեզնից եմ լսում, չեսնիլ եմ, չեմ հանդիպել այս անուններին, ես չեմ համարում, որ ամոթ ինձ չեմ հանդիպել, բայց ուշադրությունդ եմ հրավիրում։ Ինչ գործ ունեն նեգրական քանդակները Մեզոամերիկայում, այսինքն այդ նույն տիտիկակալիչ նրա մերձակայքում Էկվադոր նման կարգի բաներ։ Ուրեմն կապ ունեն։ Հարց 2. Որտեղ է հայգենը սկիզբ առնում և ուր է գնում հասնում։ Եվրոպական շատ գիտնականներ հայերին ասես մի պատառ տված լինեն, իսկ մնացածներն էլ լուռ են այս հարցում։ Մի պատառ, ոբշեմ չհասկացա ինչ է։ Հարցում Արատտա, Բիայնա, Սոմխեթի, Արմենիա, Հայաստան, Էրմենիստան, Ուրարտու, Արարատ, Նայիրի, բոլորը հայերի երկիրն են անվանակոչում։ Կան նաև շատ ու շատ ժողովուրդներ, որ իրենց մեջ հայ արմատը պահպանել են։ Օրինակ, հայ, հայնի Չինաստան, այնի Ճապոնիա, իսկ ով ասել, որ այնի նետի հայերն են, ինձ պրոստ հետաքրքիր է։ Նո հայ Ռուսաստան, Կալմիկիա, դե չէ, Անդրոջան չէ լավ, մի հնչյունափոխի, ոնց կա գրի տենց, խոսքը նրա մասին չի, որ ասենք մենք այս անունները ռուսերենով գիտենք, իրանց հնչողությունը իրանց մասին ինչպիսին է։ Ուրանհայ Սախա, Ռուսաստան, Յակուտիա, քեզնից եմ լսում, չեմ հանդիպել, չեմ կարող որևէ բան ասեմ։ Հայդահո, Կանադա, Հայդահո չի, Այդահոյա, ընդե հ չկա, չէ էլի, չէ լավ։ Հայլար Չինաստան։ Կա նաև հայ բառի գործածություններ այլ ժողովուրդների մոտ ըստ բերված ցանկի։ Յուրի Սարգսյանի մեջբերումներից ՀՏՏՊՍ, ոբշեմ ինչ որ որոյա Պերու, Պուերտո դե Հայա Մարկ կամ Արամումուրու, որ նշանակում է աստվածների դուռ։ Հա լավ, Արամումուրուն ուրեմն դա նշանակում։ Ամենակարևոր բանը բաց ես թողում, Անդրոջան։ Ես լսածով գիտեմ չեմ եղել, բայց ամերիկացիք իրար առավոտ որ վեր են կերնում, ասեն բարի լույս, ասում են հայ հայ։ Հա։ Բայց դե հայ հայ ասելով հայ կդառնաս։ Մենք շատ բաների արմատ ենք այս երկրի վրա։ Ну и что։ Ինչա դա մեզ, ոնց ասեմ, որևէ պարտավորության առաջ կանգնեցնում է։ Եվրոպական քաղաքակրթությունը դաժանորեն հայկական ծագում ունի, ուզմա ուզեն, ուզմա չուզեն։ Բայց այնտեղ լրբությունը բարոյականության տեղ անցկացվում, մենք դրա համար պատասխանատու ենք։ Եթե դուք գիտեք, որ ձեր մանկահասակ երեխին սեռանդամներն են սովորացնելու անմիջապես, ով է սովորացնելու այդ, կա դրա համար ուսուցիչ, կա դրա համար ինչ որ մեկը, ոչ, ուրեմն պիտի կանչեն սովորացնելու փողոցի բոզերին։ Ուրիշ ուսուցիչ որից են գտնելու, որ մասնագիտորեն կարողանա երեխաներին բացատրել։ Ու մեր երեխեքը սեպտեմբերի 1-ին դպրոց չուղարկեք ոչ մեկը ձեր երեխեքին։ Եվ միգուցե բոլորով միասին հարցում անենք անասուն նախարարին, դու էй էնիկ, որ էդ անում էիր, ինչ էիր մտածում։ Պետք է չի գնանք այս կողմ են կողմ, մենք երկրի ներսում շատ խնդիրներ ունենք լուծելու, ինչ կլինի։
լրջորեն շատ խնդիրներ ունենք լուծելու։ Լավ, տենամ էլ ինչ ես ասում ես, անտերին էլ որ նայում, աչքերս քոռանում բան չեմ տեսնում։ Կա նաև Հայա Կրիշնա, դե չէ, լավ, Անդրո, չէ, լավ, էլ չեմ կարդում, դերիկա։ Աննա Ծատրյան երևի, սիրելի Բարոյան ջան, X մոլորակի մասին ինչ կասեք, ինչ պետք է ասեմ այ մեռնեմ, ես այդ մոլորակի մասին գիտեմ ենքան ինչքան դու, Աննա Ծատրյան, նաև կասեք Կերտիչի ծառաների անունները, ես չգիտեմ որ դու Կերտիչ ես ասում, Աննա ջան, դու ինչ ես հասկանում, բայց ես Եթե ճիշտ եմ հասկացել գաղափարը, ես նրան ասում եմ արարիչ, որովհետև նա առանց մարդու այս երկրագնդի վրա չի արարում։ Արարչություն տեղի է ունենում, երբ որ բարձրյալը եւ մարդկայինը հանդիպում են իրար կցվանքատեղում, տեղի է ունենում արարչություն։ Ստեղծել ինչ-որ բան, արարչություն ասելով ես դա եմ հասկանում։ Հայկ Մարգարյան, Բարոյան ջան, եթե հնարավոր է Պատմեք ձեր մասին, արդյոք ունեցել եք ուսուցիչ, ուսուցիչ չեմ ունեցել, և ինչպես արթնացան ձեր մեջ հետաքրքիր ուժեր, իմ մեջ ոչ մի ուժ չի արթնացել, ազնվորեն ասեմ, դուք անշուշտ մեծագույն մարդ եք, ես ոչնչով ձեզնից չեմ տարբերվում, ոչ մեկիցը, բացարձակապես ոչնչով, շատ հայասեր և ձեր գործին նվիրված նաև օրինակելի, Ես այլանդակություններ շատ եմ արել ծաղիկ հասակում, Էդի տենց չի, որ օրինակելի բան, ինչ կլնի, իմ մեջ մի տեսեք բաներ, որ չի կարող լինել նորմալ մարդու մեջ, հասկանում եք ես, որ այսքան երեխա էի և իմ հերն էլ գյուղում դպրոցի դասատու էր երեխեք ինձ հարցնում են, քո պապան հաց ուտում է, Շատ էին զարմանում, որ ասում են էլ ոնց, իսկ ինչի պետք է չուտի, հասկանում եք, մենք նույնն ենք, ես և դուք, բոլորդ, ուղղակի ես դրանով զբաղվում եմ մի քիչ ավելի վաղ, քան թե դուք, և ձեզ թվում է, թե ես ձեզնից շատ գիտեմ, շատ չգիտեմ, ուղղակի ես այն ինչ որ գիտեմ, հիշում եմ, չեմ մոռանում, դուք մոռանում եք, աշխատեք չմոռանալ, Շատ հետաքրքիր կլիներ պատմեիք դեպքեր, որոշ հաղորդումներից մեզ ծանոթ եմ օրինակ բյուրո 6, իսկ առաջներում կենտրոն TV բարի լույս հաղորդաշարում։ Բյուրո 6-ը դե որ խոսացիք, ես պետք է ասեմ, որ կատարյալ այլանդակություն է։ Ես ուշ հասկացա, որ գործ ունեմ խարդախների հետ, Եվ երբ որ հասկացա, հրաժարվել եմ համագործակցելուց, իսկ մինչև այդ ջահելներ էին, մանավանդ ինչ-որ ծովին արկա, որ ինձ զանգ տվեց, պարոն Բարոյան, դուք ինձ գիմնազիայում դաս եք տվել, ես եկարա մտածեցի, դե աղջիկ երեխա է, դե որ դաս եմ տվել, երևի ինչ-որ բան, հետո տեսա, որ չէ, ինչ կլինի։ Ինչ-որ կնայեք այդ բյուրո 6-ից, և ես կստորագրեմ, սա կարող եմ խոսել ցանկացած տեղում, ցանկացած մարդու հետ։ Բոլորը կեղծիք է, այդպիսի բան գոյություն չունի։ Ընդեղ աշխատող են հիմնական գուշակը, են նիհար-միհար աղջիկը, Էյնայա, ինչ այդ են, թատերականի ուսանողոյա և իրան անուն ապետ, իրա համար գրվում է սցենար և նա պրոստը ինչ-որ որայա, կամ էլ ինչ-որ սովորել է ինձանից, կամ էլ Վասիլի աղջկանից ինչ-որ սովորել է, այդ բաներով ասենք տենց ասում է, Մնացածում ընդեղ չկա ոչ գիտելիք, ոչ մի բան չկա։ Իսկ ասենք այդ որ իմ կյանքից դեպքեր բան, Հայկ ջան ոնց ասեմ քեզ, որ էդի կլնի, ինչ որ ինքնա ռեկլամ կլնի, ինչ որ ինքնա գովեստ կլնի,
Արաղ տենում եք, ինչ որ չէ էլի, դա պետք չի։ Ձեզնից բոլորի կյանքում էլ այն ինչ որ ես եթե պատմեմ երբևէ։ Ձեզնից բոլորի կյանքում էլ նման բաներ տեղի են ունեցել։ Ուղղակի ասենք ես ուշադրություն դարձրել եմ, դուք չէ։ Դե դարձրեք էլի։ Ոնց ասեմ, այն մի որ դրած է այդ մի կտորը կերեք, որ այնով որ դնում է, մյուս կտորը դնի։ Գայանե Ասատրյան, բարև ձեզ։ Վերջերս կրկնվող երազ եմ տեսնում, իբրև թե հաղորդման մեջ շատ կարևոր բան ասելիս սկսում եք վատը զգալ, հետո երբ նորից ուզում եք շարունակել, ես չեմ կարողանում լսել, բայց գիտեմ, որ շատ կարևոր էր ու տանջվելով արթնանում եմ։ Գայանե ջան, քնելուց առաջ գլխիդ կողմում մոմ վառի մի 5 րոպե, որից հետո միայն պարկի քնելուն։ Կոշմար երազներ չես տեսնի։ Իսկ քանի որ հնարավոր է որ դա ուժի պակասի հետ կապված լինի այդ ինչ որ այստեղ ասեցիր, ապա գնում ես պարսկական խանութ, փողը տալիս եւ առնում ես նաբադ շաքար, դա չզտած շաքարն է, եւ նա մի որևէ բանով պետքա ջարդես, նա չի լինի ոչ կծել կարաս, ոչ պոկել կարաս, ոչ չափսը կապ չունի։ Առավոտ շուտ սոված փորիդ մի կտոր դնում ես բերանդ եւ թողնում ես իրան հալվի։ Չես կարա չթողնել, նա եթե փորձես ատամներով ջարդել, ատամներդ կջարդես, բայց այդ շաքարը չես ջարդի։ Հենց որտեղ ելք չունես, էլի որ գծեցիր պետք է սպասես մինչեւ իրան հալվի։ Եվ նա չափազանց զորեղ բյուրեղյա կառուցվածք ունի։ Այդ պատճառն է դա շատ հզոր էներգիայի կրող է։ Այսօրվա համար այսքանը։